սեփականությունը ջնջեցին, այսինքն այն տարածքները, որոնք արյան գնով մեր զավակները պահել էին, սրանք ուրեմն դա էլ հանձնեցին։ Այսինքն այս աղետաբերները, այս անհայրենիք գոյանքները մորթապաշտներ են, անասնակալածներ են, որոնք միմիայն իրենց են տեսնում, իրենց եսով են չափում ամեն բան, եւ երբ ասում են մենք հիմա աճ ունենք, այդ աճը ընտանեկան իրենց բյուջեի աճն է, այդ աճը ԿՊ-ական իրենց ոհմակի աճն է, եւ այդտեղ չեն խաբում, որովհետեւ այո, նրանք այդ միլիարդավոր դոլարները սեփականացրել են, գրպանել են, դրանց որոշակի հատվածը այո իրենցն է, եւ ես ասել եմ, որ եթե հաջողվի, եթե Հայաստանը իհարկե մնա, որովհետեւ ես տեսնում եմ դեռ զոմբիներ կան, որոնք արմատացած ուղղակի զոմբիներ են, որոնց պատճառով մենք երկիր ու հայրենիք կորցրեցինք։ Փողոցից եկածները հենց դվարնյաշկեքի էլ պիտի, ուրեմն սատար պիտի կանգնեին հենց դվարնյաշկեք, ազնվազար հայերը չէր կարող գնալ այդ։